Ինչու ենք մենք տոնում Զատիկը և ո՞րն է մեր ուրախության բուն իմաստը։ Ամեն ինչ սկսվեց Եգիպտոսում մեծ դատաստանի գիշերը։ Աստված զգուշացրել էր, որ մահվան հրեշտակն անցնելու է ողջ երկրով։ Այն տներում, որոնց դռների վրա պաշտպանիչ նշան չկար, մահանում էր ընտանիքի անդրանիկ զավակը, մարդկանցից մինչև կենդանիները։ Փրկվելու միակ ձևը դռները գառան արյունով ներկելն էր։ Հրեշտակը տեսնում էր հավատքի այդ նշանը և հեռու էր մնում։ Միայն այդպես էին մարդիկ ողջ մնում։ Այդ գառը միշտ խորհրդանշել է Քրիստոսին։ Քրիստոսին խաչեցին, բայց նա հարություն առավ, ընդմիշտ հաղթելով մահվանը։ Սա է ավետիսը, որովհետև հիմա յուրաքանչյուր ոք, ով հավատում է նրան, մեղքից ու մահից փրկվելու հույս ունի։ Զատիկը հավատքի և կյանքի հաղթանակի տոնն է։ Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։